Աշխատանքային եւ ֆինանսական ծախսերի տնտեսում, հողի որակական հատկանիշների երկարաժամկետ բարելավում, հողի էրոզիայի բացառում եւ այլ առանձնահատկություններ նկատի ունենալով 2004 թվականից Armenia Technology Group հիմնադրամը հանրապետության տարբեր մարզերի առանձին տարածաշրջաններում իրականացրել է անվար ցանկի տեխնոլոգիա ծրագիրը։ Սպասված արդյունքը սակայն միանգամից նկատելի լինել չի կարող, դրա համար առնվազն 7 տարի է հարկավոր, ասում է հիմնադրամի տնօրեն Գագիկ Մկրտչյանը։ Անվար տեխնոլոգիան, եթե լրիվ անվար զրոյական վերսիայով դավանարվի, 7 տարի է պետք, որպեսզի հողը դառնա այն հողը, որը անվար մշակության համար է։ Դրա համար ուրեմն 7 տարում ինքը բարելավում է ապրում հողը եւ դառնում է ավելի հումուսով հագեցված եւ մշակության համար պիտանի հող։ Նա տնտեսում է միջոցները, տնտեսում է խոնավությունը, մուլ չի առաջանում, որը չի թողնում խոնավությունը գծընթի եւ դրանից հետո ուրեմն մենակ բույսերի զարգացնելու միջոցով է խոնավությունը դուրս գալիս։ Անվար ցանքը շատ կարևոր է, որովհետեւ ամբողջ աշխարհում այս մեթոդը կիրառվում է։ Կարող եմ ասել, մոտարապես ամբողջ աշխարհում 150 միլիոն հեկտարի վրա այս անվար ցանքը կիրառվում է։ Մենք ուզում ենք մեր երկրում նույնպես ներդնել, այդ հարցում այս կազմակերպությունը նոր կազմակերպություն է, անցյալ տարի փորձնական ուրեմն հողերի վրա մշակեց, աշնանացան ծորենի 100 հեկտար եւ գարնանացան գարու եւ ծորենի մոտարապես 40 հեկտար։ Հիմա տեսնում ենք, որ շատ լավ արդյունք ենք ստացել։ Պիլոտային ծրագրով կառավարությունը ուզում է 200 հեկտարի վրա եկող տարի կազմակերպել է ցանքերը պետության հաշվին մեր միջոցներով։ Այնուհետև, եթե արդյունքները դրական լինի, մենք պետք է տարածենք այդ մեթոդը բոլոր գյուղացիական տնտեսություններում։ Անվար ցանկի տեխնոլոգիան, որը ենթադրում է ցանկը վարի եւ կուլտիվացիան կատարել միաժամանակ, այս տարի իրականացվել է Շիրակի մարզի Կառնոթ համայնքում։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյան հացահատիկի մշակման այս մեթոդից գոհ է։ Առհասարակ գյուղատնտեսության ոլորտն այս տարի բարձր ցուցանիշ է ապահովում, կարծում է նախարարը։ Անցյալ տարի մենք ունեցանք 15.7% անկում ամբողջ գյուղատնտեսության ոլորտում։ Այս տարի արդեն հունիս ամսի վիճակում մենք ունենք 10.6% աճ։ Եվ այդ աճը շարունակվելու է մինչև տարվա վերջ։ Այսինքն այդ անկումը մենք արդեն հաղթահարեցինք։ Շիրակի մարզը վատ ցուցանիշներ չունի։ Անվար թե ավանդական ցանկ կարևոր չէ։ Հացահատիկը գյուղացում տրվում է նախապես փորձարկման ենթարկվելուց հետո։ Նախարարը եղավ նաև Գյումրու սելեկցիոն կայանում։ Անալիզների ենթարկվում ծրունակություններ որոշում, քանի տոկոսական 10 պարամետր է ցնում։ Գլեկավին աստուգում, հազարադիկի կշռվեցում, ծրունակություն, խոնավություն, Այն մարդկանց, որոնք աշխատում են գյուղատնտեսության ոլորտում, շնորհակալություն հայտնենք միշտ իրենց քրտնաջան աշխատանքի համար, որովհետև այս պայմաններում բնակլիմայական տարբեր բաներ են լինում, կարկուտ, երաշտ եւ այլն անձեր, որ խանգարում են գյուղատնտեսությանը, նորի այդ պայմաններում մենք այսպեսի բերք ենք ստանում։ Ուրեմն պիտի գնահատվի սա։ Եվ խրախուսենք գյուղացուն։ Պրեսեյեմ Գյումրի